ունային պարբերականի խմբագիր։ Շնորհակալ եմ, պարոն Անյաջան, մենք պայմանավորվել ենք եւ պայմանավորվածության համաձայն այսօր քննարկում կունենանք։ Քննարկումը իհարկե նաեւ օրակարգային հարցերի շուրջ է, որոնք մեր զրույցից հետո տեղի ունեցան, առաջ եկան։ Խոսքը մասնավորապես գործող կառավարության այն մտադրության մասին է, ըստ որի պետք է վարչապետի վարչապետի Սյուրքի գործերով գլխավոր հանձնակատարի գրասենյակի ընկից գործեն հանձնակատարների ինչ-որ խումբ, որոնք կընտրվեն տարբեր համայնքներից ըստ ներկայացման, այսինքն ամեն համայնք ունենա իր հանձնակատարը, որը ուղիղ ենթարկվի գլխավոր հանձնակատարին, այս դեպքում Զարայ Սինանյանն է։ Ես կընտրեմ ընդհանուր ձեր գնահատականը այս մտահղացմանը և հետո կխոսենք մտահոգությունների մասին, որոնք կան ոչ միայն ձեր մոտ, ինձ մոտ, նաև այլ գործիչների մոտ։ Խնդրեմ։ Բարև Բորիս, շատ ուրախ եմ, որ գրկին միանանք, շատ ուրախացա նախ ձեզ հետ հանդիպելու անցյալ անգամ և ուրախ եմ, որ գրկին Արիծը գլա, որպեսի ունենանք այս մեր երկրորդ հարցազրույցը։ Գիտեք, ընդհանրապես առնենք այդ որոշումը, որ կարծեմ խորհրդարանի մեջ առնվեցավ ասկե մի քանի շաբաթ առաջ, այդպես չէ։ Մենք պետք է հիմնավորվենք այդ արդյունքներուն և այդ նպատակներուն, որ ուզե ունենալ այս հանձնակատարը և ինչ նպատակներ կփորձե, ինչ նպատակներ ուզե հասնի։ Խոսքը չեմ ուզեր միան գետրացնել Կիպրոսի քաղուտին, նույն նպարական նաև այլ քաղուտներու, ուր գործընթացը պետք է սկսի, որպեսզի ունենան այդ հանձնակատարը, որ վարչապետին ռիպորտ պիտի ունենա։ Ես կգարձեմ, որ բավական դժվարություններով հղի է այս գործընթացը, որովհետև ամեն քաղուտ տարբեր է և ամեն քաղուտի վրա չես կներնույն ֆորմատը ձևակերպել։ Օրինակ, մենք Կիպրոսի մեջ ունենք ընդրված մեկ ներկայացուցիչ, որ գնդրվի խորհրդարանի մեջ և գվայլե քաղուցի մեծամասնության քվեն։ Վերջին տարիներու ընթացքին ասիկա եղած է մեր պետական ներկայացուցիչը Վարդգես Մարտկոսյանը, 15 տարի է։ Այսօր մեր քաղուցի մեջ կա ընդրված մեկ անձնում։ Հայաստանի կառավարության, իշխանության նպատակը ինչ ուրիշ կարույցը ստեղծել է, եթե ընդրված անձնը գա իր աշխատակազմով և քոյություն ունին կարույցներ, որոնց հետ գրնա ուղակի գապ ստեղծել, ինչ է նպատակը այս կարույցը ստեղծելու։ Ես դժվարություն ունեմ հասկանալու, դժվարություն ունեմ հասկանալու նաև հետևյալը, որ սերի անվճար մեկ կործմը պետի լինա ասիկա։ Ուրեմն ասիկա իր խրթին հարցերը գրնա հարաճացնել մեր մոտ, անիմաստով, որ եթե անվճար պետի լինա այս աշխատանքը, որչապ արդյունավետ պետի լինա, այսինքն մեկը, որ իր օրվակործը ունի, ընտանիքը ունի, պիտի քա գիշերը կամ առավոտ կամ կործեն քողնա ժամանակ, որ կարենա այս աշխատանքը արդյունավետ կերպով կատարել։ Արդյոք պիտի լա արդյունավետ, եթե պիտի լա անվճար, հարց մնա։ Իսկ եթե անվճար պիտի լա, ուրիշ տարբերակ գրնալ, որ անվճար պիտի լա, որովհետև այստեղը պիտի սպաղացնե մեկը, որ աշխատելու հնարավորություն չունի, այսինքն հարուստ մեկը պիտի լինա, որ աշխատելու գարիքը չունի։ Ուրեմն միաժամանակ, ուրեմն որոշ պարամետրներ կթրվին այս գործի պրոֆայլին շուրջ, որ
թե անհասկանալի են մեկ կողմեն, մի կողմեն ալ գա այս վիճակը, որ գուդա հնարավորությունը որոշ մարդկանց միան սպավելու այս հարցի շուրջ։ Հիմա իր practical մասն է։ Իսկ նպատակը ինչ է։ Ես կուքամ հարցնելու, թե կուքամ այս իշխանության հարցնելու, որ 3 տարի է բացակա է մեր քաղուտեն։ Ես իմ քաղուտիս մասին խոսեմ։ Վստահ եմ, որ նույնն է բարական շատ այլ քաղուտներում, որ վերջին 3 տարվա ընթացքում մենք որևէ գապ չունեինք էներգա իշխանություններուն հետ։ Եվ ադիկա առաջին մեկ օրեն գապ չունեինք։ Ադիկա գապ չունի այդ իրողության հետ, որ քաղաքական լուրջ խնդիրներ ունինք եւ էներգա իշխանության հետ։ Այլ գապ ունի այդ աշխատանքին, այդ փափակին, որ պետք է ինչեւ օրս Հայաստանի իշխանությունները ցուցաբերած լայն Կիպրոսի քաղուտի եւ Կիպրոսի քաղուտի պես շատ մը այլ քաղուտներու գադարացին զայն։ Պատասխանը ոչ։ Ինչ լին առաջին շփատներու ընթացքին։ Քանթեցին Սպյուրքի նախարարությունը։ Մենք քիչ թե շատ որոշ կապեր ունեինք, որոշ ծրագրեր ունեինք, որոշ աշխատանքներ գդարեինք վերջին 30 տարվա ընթացքին։ Որոշ կորձընթաց մղար։ Որ իր ջամպում մեջ մտածեր եւ ներգա իշխանությունը իրեն վայել ամեն ինչ քանթելու ցևին եւ առաջին առաջին քանթեց Սյուրքի նախարարությունը եւ գուքանք նորեն ասիկա իբր փաստ արցանակելու փաստը չէ որ նախարարությունը քան չեղի անդեգացվեցավ նպատակը ինչ էր Ես հարցնամ քեզի Բորիս։ Քու գարդիկով։ Հիմա դու փաստում եկու անցած մարտից։ Հիմ դեսագետս վարգյանի մը որնանք։ Երբ որ գուզես քանթել։ Նախարարությունը որ հսկա անցնագազմով մը կաշխատի 30 տարի է։ Ինչ կրնան լալալոր նպատակները։ Քանքի Հիմա պարոն Անդրեյան, տեսեք, դուք մտահոգություններ հարցեր բարձրացրեցիք, որոնց շուրջը քննարկումներ կան եւ կարծեք այդքան էլ իրականությունից հեռու չեն։ Նիկոլ Փաշինյանը միջև պատերազմն էլ հայտարարել է, որ ինքը կարիք չունի ինչ որ կուսակցությունների, կառույցների խոսք հակարկելով դաշնակցությանը մասնավորապես, որոնք Սփյուռքում երկար տարիներ գործում են եւ ինքը իր կապի միջոցները կստեղծի։ Հիմա հաստատության, երբ որ այս անձնակատարների ինստիտուտն է դրվում, եւ տարբեր Սյուրքի հարցերով մտավոր փորձագետները ակնհայտորեն նկատում են, որ խնդիրը այն է, որ դաշնակցության դերակատարումը նվազեցվի, գուցե հասցվի զրոյի, պետությունը կապ չփահի դաշնակցության հետ կամ այլ ավանդական կուսակցությունների կապ ունեցող կառույցների հետ եւ իր կողմից առաջ քաշի մարդկանց որոնք պետք է համայնքում դերակատարում ունենան։ Դուք չեք տեսնում այս այս մտահոգությունը։ Ես կգարձեմ, որ Հայաստանի իշխանությունը սխալ պատկերացում ունի Սպյուռքի մասին, այս առաջին բավականաչափ դեղեցություն ունի Սպյուռքի մասին։ Եվ չնայած որ ճշտակցությունը Սպյուռքի մեջ կրնա զորավոր քաղաքական կուսակցություններն լա եթե ոչ ամենաուժեղը սակայն ասկային օրագարկ մնա որ միան ճշտակցության չի պատկանի խոս Հայաստանի իշխանությունը սխալ հաշիվ գնեն որ եթե իրենց նպատակը քաղաքական ուղղորդվածություն դալն է Սպյուռքին գարձելով որ քանի որ մենք դարբեր քաղաքական օրագարկ ունենք լա դիգա ցեղասպանության ճանաչումի լա դիգա հայտադով օրագարկներ որ ուղագի օրեն կապված են Սպյուռքին ադիգա չի նշանակել որ միայն ճաշնակցության ասկային քաղաքական օրագարկի վրա գտնվի քեզիկը վստահացնեմ այդ բանը Այսօր, երբ որ մենք օրինակ պրոտոկոլներու
թեմ բայկար դարինք սպիրքի մեջ, ադիկա դարինք ոչ իպր գուսակցություն, այլ իպր փոլոր քաղուտը միասին, փոլոր քաղաքական գուսակցությունները միասին, ինչպես միասին ապրիլ 24-ի եւ ցեղասպանության օրագարկը մենք առաջ կդանենք բոլոր քաղաքական ուժերու հետ, ինչպես 2016-ին միասնապար 4 օրվա պատերազմին հանդես եկանք մեր ելույթներով, ինչպես միասին էինք բոլոր միություններով, երբ որ 44 օրվա պատերազմը սկսավ, այսպես եթե գարձե որ ներգա իշխանությունը գրնա ոեմեք ծևով շեղել մեզի մեր ասկային քաղաքական օրագարկեն հատվածներով դիտելու եւ հատվածներով կորձելու, կսխալի, այդպես չէ։ Մենք ճիշտ է, որ սպիրքի մեջ ունեցած ենք անցյալին շատ դժվար ճանապարհ, ունեցած ենք ուժեղ փախումներ, բայց այդ փոլորեն հասարած ենք մենք եւ պիտի ուզեմ հավատալ, որ եւ այդպես է վերջին տասնամյակներում կոնե, որ մեր ասկային քաղաքական օրագարկի վրա դարբերություններ չգան եւ այդ բրգումը, որ անցյալին գար, չգա ոչ մի անգիբրոսի մեջ, այլ համայն հայտյան։ Հիմա այո, ես ներողություն եմ խնդրում, տեսեք, նաև մտահոգության շարունակությունը, դուք հարց բարձրացեցի, որն է նպատակը։ Հիմա ես այդ փորձագետներին միտքը օգտագործելով պետք է ձեր այդ հարցին պատասխանեմ։ Ակնհայտ է, որ Հայաստանը փորձում է համենայն դեպս վերջերս էլ դիմեց նաև Ռուսաստանին հարաբերություններ կարգավորել Թուրքիայի հետ։ Մյուս կողմից ակնհայտ է, որ Թուրքիան պահանջ է դնում ցեղասպանության հարցի մոռացության, եւ կարծեք թե այս իշխանությունները նախնական այսպես պատրաստ են, որովհետեւ վերջին 3 տարիների ընթացքում այդպես չեն խոսել ցեղասպանության հետևանքների վերացման, դատապարտման մասին։ Հիմա երբ որ կա Սփյուռքը, իդեպս ավանդական կուսակցությունների, որոնք դուք ինչպես ասացիք, հետևում են եւ ջատագովն են ազգային օրակարգի, երբ որ Փաշինյանը եւ իր կառավարությունը դուրս մղեն այս կամ թուլացնեն ազգային օրակարգի հետևից գնացող ուժերին, առաջ բերեն այդ հանձնակատարներին, որոնք պետք է ինչ որ իմաստով նաև հարնակցություն իրականացնեն համայնքում, ըստ այդ փորձագետների պնդման, սա հնարավորություն է տալու կոտրել Սփյուռքի դիմադրությունը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման ժամանակ եւ ցեղասպանության հարցի մոռացության ժամանակ։ Ի վերջո մենք գիտենք, որ այդ պրոտոկոլները, որոնք ստորագրվեցին 2009 թվականին ֆուտբոլային դիվանագիտության մասին, ի վերջո Սփյուռքի դիմադրությունը ազդեցիկ նշանակություն ունեցավ այն ժամանակվա իշխանությունների համար, եւ ակնհայտ է, որ Փաշինյանը իր տեսադաշտում ունի այդ փորձառությունը, որ Սփյուռքը հատկապես ցեղասպանության հետևանքներին առնչվող հարցերում կարող է միասնական դիրքորոշում ունենալ, եւ ըստ այդմ փորձում է կոտրել այդ միասնականությունը։ Պրոտոկոլներու օրինակը շատ լավ օրինակ է, որտեղ այդ ժամանակին մենք նաեւ գտնվեինք կոալիշնի մեջ կառավարության, եւ այդ կոալիշնը դուրս եկանք արիշացում այս մեկը, որտեղ մեզի համար գարմիրքի ձեր են ասոնք, եւ գուզեմ գրգին շեշտել, ադիկա ես չեմ գրնար հավատալ, որ սպիրքի մեջ այդ սպիրքը, որ ծեվավորված է Թուրքիոց ցեղասպան ծրագրի իբր հետևանք, պիտի լան անցեր ոչ թե մեկնելով հակաթուրք սկացումները, այլ դեսնելով իրականությունները, եւ այսօր կգարձեմ, որ Հայաստանի քաղաքացիները այդ քաղաքական վերլուծությունը չեն գրնարնել, չեն գրնարգորնել, որովհետև չեմ գիտեր ինչ է պատճառը, գարժե միան դիտել մեր շուրջը, թե Էրդողանի քաղաքականությունը
եկեական է մինչև հարավը Դիբրոսի ուր Քարյուղի եւ Գազիվորումներ գլան մինչև Սուրիա եւ Կովկաս, ինչ դրամատվածության եւ ինչ քաղաքական ուղղությամբ կգնա։ Այսօր պետք է հաստատենք նաեւ, որ Թուրքիո եւ Ռուսիո միջև կա նոր զարգացող հարաբերությունները եւ այսօր ուրբաթորվա հանդիպումեն հետո չեք գիտեր ինչ ընթացք դի ունենա։ Մենք միան պաշտոնական հայտարարությունները լսեցին յանով եւ այն նույն Փաշինյանը, որ մի քանի տարի առաջ հրավարակներեն հայտարարել, որ ամեն ինչ բացահայտ կերպով եւ բաց կերպով ժողովրդին խոսելով ինքը պիտի ծեվավորի, այսօր ուրբաթորմ անցավ եւ խոսքս միան ուրբաթորվա համար չէ, որ անցավ, այլ քալիք շապատներու եւ ամիսներու ընթացքին ես վստահ եմ, որ մենք չի պիտի գիտանք, թե վարակույրերը յետին ինչ խոսվեցան եւ ինչ կհամեմվի։ Ես կոնեադոր վերլուծությունը չունի եւ այսօր դափակ չոր հայտարարություն ելավ, որուն մեջ ովևէ մեկ հիշատակություն չի գա Մերկելիներու մասին, ովևէ մեկ ցածաբարտում չի գա Հայաստանի սովերեն տարածքի Ադրբեջանի զինվորներու ներկայության, որ ըստ իշխանության խոստովանության 42 քառակուսի կիլոմետրի մասին է խոսքը։ Ես կուզեի, որ դեստան այդ հայտարարության մեջ այդ խաղաղության նշույլը եւ դժբախտաբար այդ խաղաղության նշույլը չտեսանք եւ թադելով եւ թիդելով թրկական քաղաքականությունը, ինչպես որ մենք վերջին մեր ամբողջ կյանքը հրաձենք, որտեւ աբրած ենք այդ քաղաքականության թրկակրավյալ այդ թրկական զավալաբաշտական քաղաքականությունը սկացած ենք եւ գսկանք մեր մորթին եւ մեր երկրին վրա, քիչ մը դժվար է երևակայել, որ Հայաստանի ներկա իշխանությունը ներկա քաղաքական թայմինգի իմաստով ասեմ, ներկա քաղաքական ժամանակաշրջանին գրնան հավատալ կամ գուզեն օրակարգի վրա փերել գործընթացը, որ ոյ մեկ հույս չի նշնչել։ Գրնա խաղաղության օրագարկը միայն իբր արդյունք գյանք ունենա, երբ որ խաղաղության դանող որոշ գործընթաց եւ նմուշներ եւ նշույլներ կան այդ բոլորին։ Եվ այդ բոլորը մենք չտեսանք, ոչ տեսանք Արցախի ղարքավիճակի մասին խոսակցություն, ոչ տեսանք քերիներու մասին ոչ մեկ հիշատակում եւ ոչալ տեսանք ոչ մեկ խոսք Հայաստանի ինքնիշխան տարածքին մեջ մութ կորձած ազերբայջանական փարագի եւ իրենց կրաված տարածքներու մասին խոսք ուզեմ հիշատակություն սիրելի Բորիս, գիտեք որ Գիբրոսի ներխուժում եղավ 1974-ին, թրքական փանագը 3 անգամ ավելի դարածություն կրավեց Մագի Գողմե հրաթաթարեի հայտարարությունեն հետո։ 20 հուլիսի եւ 14 օգոստոս 1974-ի մի քանի օրվա գրիվներեն հետո, ուր գործընծուցին Պերգզին 1/3-ը, այդ տարածքները, որ մենք գործընծուցինք եւ թշպախտ զուգահեռ մնա, որ գնեմ հիմա, եւ չեմ գիտեր Հայաստանի բարակային ուր գնա սպասիլ, եւ հիմատվա իշխանությունը որ նմուշի եւ նշույլի վրա իր քաղաքական հաշվարկը դնե, որ տարբեր գիտի, լա, գտեստանք, որ ամեն օր, որ Հայաստանի գարավարությունը պատերազմեն հետո ավելի վատ եղած է, քան մեկ օր առաջ։ Վերջին մեկ ես տարվա ընթացքին պատերազմի են ետք
չենք տեսած օրը որ լավ լուր լսենք եւ ասենք որ խաղաղության ճամփուն վրա Հայաստանի դնդեսական վիճակի մասին ոյ մեկ ոլորտի մեջ որ առաջ քաշելու առաջ երթալու եւ առաջ երթալու նմուշներ կան այդ նմուշները չենք տեսած եւ կխոսվի խաղաղության մասին Լսեք, դուք մեջ վերեցիք Սոչիի հանդիպում, հետաքրքիր է, որ իշխանությունները դրա մասին ոչինչ չեն խոսել, ընդամենը ռոպեները առաջ տարածվեց հայկական արդեն հայերեն թարգմանությամբ։ Էրդողանի խոսքը ես եթե թույլ տաք մեջ վերեմ եւ հարցը ձևակերպեմ։ Էրդողանը թուրք լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասում է. Ալիևն ասաց, որ այս հանդիպումը, խոսքը Սոչիի հանդիպման մասին է, շատ արդյունավետ է։ Դրանում լուծվեց Արաքս գետի երկայնքով երկաթուղու եւ մայրուղու կառուցման հարցը։ Բացի այդ թեման, կա դեպի Իգդի ավտոճանապարհի մասին։ Սա հաջող քայլ կլինի Նախիջևանի խնդիրը լուծելու, ինչպես նաեւ Հայաստանով ճանապարհորդելու համար։ Հավեսե մենք շարունակում ենք նույն շրջապտույտի մեջ լինել։ Հայաստանի իշխանությունները հանդիպում են, ինչ որ բաներ են պայմանավորում, ոչինչ չեն ասում։ Եվ մենք թրքական կողմերից ենք ճշմարտությունները լսում իրականության մասին, թե ինչ է պայմանավորվել Հայաստանի իշխանությունները։ Քիչո պատերազմի դրանի, որ վերջի վերջո պատերազմի ընթացքին մենք կաբավինեինք թրքական եւ ազերիական լրատվամիջոցներու իրականությունը իմանալու, թե հաղթելու չենք ուրիշ էր իրականությունը։ Եվ գուզեմ գրկնել լուրջ խնդիր դա տայմինգի հետ կապված, այսինքն այդ ժամանակաշրջանին, որ խաղաղության մասին խոսք գլա, վտանգավոր ժամանակներ են, ժամանակներ, որ թրքական ձավալաբշտությունը մեծ երազներ գնե դարաձաշրջանի մեջ, որ Հայաստանն է իր ծրակիրները առաջ քաշելու, որում նմուշները միան Հայաստանի մեջ չգան այսօր։ Ընդհանուր մեկ քաղաքականություն մնա, որ կսկսի Եկեագյանեն եւ կվերջանա Գողգաս։ Եվ աս բոլորին մեջը մենք գիտեք, ուզեմ նշել հետեւյալը։ 40 քառակուսի կիլոմետր տարածք ազերբայջանական փանակը մուտք գործած է Հայաստանի մեջ։ Ես կուզեմ հարցնել քեզ, Բորիս, դու որ գուցե եւ մեզմի ավելի մոտ են գհետերիս այս լուրերուն, ուր էր այդ ուժեղ խաղաթարցությունը եւ քոնե հայտարարության տեքստով թադաբարդում Ադրբեջանի համաշխարային ընդանիքին գոմը։ Ասինքա լուրջ խնդիր է մեզի համար, որտեւ պատերազմը գործընցնել են անթին, նաև մեզի գհուշե, որ մեր արդակին հարաբերությունները ճիշտ ճամփու վրա չեն գտնվիր եւ Հայաստանը մինակ է։ Այսօր Երևանի մեջ, Բորիս, փածվեցավ մեկնարգը դեղի ունեցավ եւ վաղ Գորիսի մեջ պիտի ստեղծվի, բիդի սկսի հայտադի հանցնախում պերու համակումարը, որու արջև հսկայական մարդահրավերներ գան։ Սպիրկի մեջ մենք կարելի դիսկը պրոցենք ընել այդ քիչ ռիսորսներով, որ ունինք, եվ ամենաքիչը կսպասենք Հայաստանի իշխանության զորակցության այս աշխատանքի մեջ, որ շատ անգամ հոն չի գտնվի։ Հայաստանի իշխանությունը մեզի հետ կարծես հակամարտության մեջ կգտնվի, մեզի կփորձե իր քաղաքական ուղղությունը ուղագի եւ անուղագի կերպով բարդացնել, քան թե միացյալ
ասկային օրագարկում ծավալելու համար։ Մեր քաղաքական օրագարկը իր ցանկը ունի, սկսած է ընթացքի մեջ 50 տարվա պատմություն ունի, եւ բոլոր ինտերահավատներուն, որ 50 տարի առաջ գսեին, որ աշխարհը երկուքի բաժնված է եւ սովետական միությունը ասկային օրագարկայության կողմը չընդունի, իսկ ՆԱՏՕ-ն ամերիկայի ՆԱՏՕ-ն Թուրքիո բարեկամն է, ուրեմն հայկական հարցի ո՞ւմ է մեկ լուծում եւ առաջացում չի գտնար ունենալ, այսօր 50 տարի հետո դարբեր իրավիճակ կա, ասիկա արդյունք է դարիներու աշխատանքի, եւ այս տարի եւ այս աշխատանքի բանը պետք ունի մեկ մեգնարգը պետք ունի, որ նույն ժամփու վրա կարենան քալել, այսօր ամեն մարդ թյուրին լոզունքներ լսել, մենք միասին պետք է լանք, միասնական պետք է լանք, կարծեմ անցյալ հարցազրույցին էլ լսել, միացյալ միագամ պետք է լանք եւ միասնական քաղաքական ուղիմը ունենանք, ինչի վրա հավատալու այս խաղաղության լոզունքները, այս ձև ճշմարտաբար այսօր հայկական քաղաքական միտքը փախումի մեջ է եւ պետք է նախ եւ առաջ այս ընթացքը իր լուծումին կա, պետք է գարենանք գիտնալ, որ ասկային օրագար քսելով ինչ կհասկանան, եւ ճշմարտաբար ճշմարտաբար այդ օրագարքը դակավին չէ ցեվավորված, պետք է խոստովանին գտնի։ Online ջան, մենք կարող ենք ասել, որ գործող կառավարությունը փորձում է կոտրել Թուրքիի կամքը Թուրքիայի հետ հարաբերություններ սկսելու հեռանկարով, որպեսզի կարողանա հանգիստ հարաբերվել Թուրքերին։ Ես կգաձեմ, որ նպատակ չէ դրած կոտրել Թուրքիի քաղաքական բանը, քաղաքական քիծը, բայց իր առած քայլերով, որոնց մասին շատ քիչ բան գիտենք ճշմարտաբար, բայց անինչ որ գերեվա վստահ պարած քայլերը, որ իրենք կառնեն Թուրքիո հետ, այն օրը մեկում կհարցնեի քաղաքական փորձակետիմը, ո՞ւմ է մեկ ախտաճանաչում եղած է, թե այս սահմաններով փածվելու աբաշիր չափագման արդյունքով Հայաստանը ինչպես պիտի շահի, ասոր հաշվարկը եղած է, ես կգարձեմ հակառակն է, որ դեղը պիտի ունենա, կգարձեմ, որ թրքական ապրանքները, թուրսի ապրանքները ազատ շուկայի պայմաններում մեջ դեղ պիտի գտնան, եւ մենք կացության մեջ պիտի գտնանք մենք ձեզ, ուր դեղացի հողակործը կամ դեղացի արդատրանք կատարողը ազատ շուկայի պայմաններում մեջ չի պիտի գտնա իր դարած սերվիսները եւ ապրանքները կարենալ ձախել շուկայի մեջ։ Ճիշտ է, որ Հայաստանը պետք է կացությամը մեջ է, ուր շրջապատված է, աշխարհակաղակական վիճակը շատ լավ գիտենք, բայց այդ խապկանքը պետք չէ ունենանք, որ քանի որ ճանապարհները պիտի փածվին, ադիգա Հայաստանի շահին համար է, որ պիտի գնա։ Բանը այն է, կուզեմ այս թեմայով ոչին հարցի մասին խոսել, եւ մեր երկու հարց համանքի մասին խոսում եմ։ Փաշինյանի կառավարության անցյալ գործունեությունը, այսինքն անցած ճանապարհը, ձեզ ինչ է հուշում դելիմիտացիան, դեմարկացիան, որը պատրաստում են կյանքի կոչել, Հայաստանի շահերից է լինել, թե ոչ։ Վերջինս ած դվյալները տեվստա պար սահմանազատում պետք է լավ ստահաբար, բայց պետք է, ասիկա ասոր մասին ընդհատացանք, մեր հարցազրույցին սկիզբ կգարցեմ, ադիկա պետք է լա խաղաղ պայմաններում, եւ ՓՄՆ-ը, որ շուտով չէ որ գտնալ, այսօր շատ մի երկիրներ կան,
որ այդ գործընթացը չեն ըրած իսկ իսկ մենք ճշտրամական պայմաններու մեջ ադիգա ընելը գրնադաստամակներու հարց լա եւ Թյուրին կորց չէ մարտիկ թող չի գարձեն որ այս գործընթացը գրնա սկսի վաղը եւ վերջանա մի քանի դարի ենք ավելի երկար ժամանակ ավելի ժամանակ գի գարոտ մեկ process ունե ասիկա որուն ամենակարևոր մասնիկը այդ փարի դրամատուրգություններն են որ երկու երկիրները պետք է ցուցաբերեն ադիգա չեմ ես չեմ դեսար որ եւ Թուրքիո գոմե այս խաղաղության գոչերը մենք նաև Գիբրոսի մեջ բավական վարժենք ավելի քան 4 տասնամյակ է որ ադոնք գլսենք բայց քորցնական կետնի վրա վերջին 4 տասնամյակներու ընթացքին մենք որևէ մեկ թրական քայլ չենք տեսած սպասենք այո ես կհավատամ որ դարբեր թրքական կառավարության եւ դարբեր քաղաքական օրագար ունեցող Թուրքիո հետ չեմ գիտեր եթե այդպեսի բան մղարելի է գրնա խաղաղության կորձընթացը սկսի գարձեմ որ Հայաստանը դոր գարիք ունի ավելի քան Թուրքիան կամ Ադրբեջանը այս քաղաքական դվյալները եւ Թուրքիո բախվածքը Քոլորովին դարբեր է։ Եմ վերջում պարոն Անմիջան խնդրեմ, ես գիտեմ համանքային կարևոր միջոցառումներ են տեղի ունեցել։ Խնդրեմ որոշակի ինֆորմացիա փոխանցել մեզ համայնքում տեղ ունեցած միջոցառումների մասին։ Այո, գիտեք, չնայած որ ամերադեմ որ քաղաքական իրադարձություններ եղած են քաղուտը ավելի նոստրացել է բայց այսօր ունենք 4000 հոգինոց քաղուտը որ թրկական սահմանը դիտող գողմը կաբրի եւ բավական լավ վիճակի մեջ կգտնվի անիմաստով որ հայախոս է անիմաստով որ ունի իր մանկաբարձները իր նախագծարանները եւ երկրորդական վարժարանները բոլոր քաղաքներում մեջ ունի ակտիվ քաղաքական մշակութային դրոնական գյանք եւ գուզեմ անդրադառնալ միան երկու քաղաքային բաներու ցերնատերու որ վերջին ամսվա ընթացքին դեպի ունեցան առաջինը Հայաստան Գիբրոս բարեկամության փուրագի փացումներ, որ տեղի ունեցավ մեր պետական ներգայացուցիչի նախաձեռնությամբ եւ որուն հրավիրված էին բոլոր Փարսաստիջան կառավարական անձիկ խորհրդարանի Գիբրոսի խորհրդարանի նախականը, որ փացումը կատարեց Ստրովոլոս քաղաքապետի Պորումեջ Կաբրին հայերում ծամասությունը իր ներգայությամբ այս պուրակի փացումը դեպի ունեցավ որու ընթացքին աղոր մշակութային մեկ ցերնարկ դեպի ունեցավ եւ հաստատվեցավ եւ ամրագրվեցավ Գիբրոսի եւ հայ ժողովրդերու միջեւ այդ եղբայրության սկացումները եւ միասնապարկացող ճանապարհը քաղաքական կետի վրա նաև անցյալ շաբաթ նաև ունեցանք ելույթ դարեկան ելույթն է որ կովիդի պատճառով չեր դեպի ունեցած անցյալ մայիսին այսօր 20-րդ 2 տասնամյակ է որ այս մշակութային ելույթը դեպի ունենա համասկայինի բարախումբի եւ այս դժվար պայմաններուն, այս դժվար քաղաքական պայմաններուն մենք կփորձենք քաղուտը ոտքի բահել եւ ինչպես որ անցյալ հարցազրույցին ասի, այս քաղուտը ոտքի բահելը, քաղուտներ ոտքի բահելը լա
գամավոր գերբով մեր միություններու պատասխանը դու անցելու գամավոր աշխատանքով եւ մենք կանք հոս թրքական սահմանի դիմացը ուրիշներ շատ ավելի վատ պայմաններուն ինչպիսին են Լիբանանը եւ Սուրյան այս օրերուն բայց միշտ վտանգի դակ լա դիգա ֆիզիկական վտանգ լա լա ջերմակճարտի վտանգ լա բայց այս փոլորը փոլոր հայությունը փոլոր սպիրկը միավորողը մեր ասկային քաղաքական օրակարգն է որուն համար գբայքարինք եւ ըլի շարունակենք մեր բայքարը առանց ճշմամանքի ո՞վ է մեկի մարդկային իրավունքներու հարց է ադիկա մեզի համար Թուրքիո ճշտամության Թուրքիո թեմ ճշտամության տեսակորդի չի ասիկա որովհետեւ մարդկային իրավունքներու օրագարքին գից մենք նաև շատ հարցերով այսինքն ցեղասպանության ճանաչումը մենք իբր մարդկային իրավունքներու տեսանկյունեն գտնենք եւ իբր քաղուտ եւ իբր գուսակություն կմասնակցենք նաեւ շատ այլ ընկերային եւ քաղաքական օրագարքներու վրա որու վրա գտնվին մարդկային իրավունքներու կիներու իրավունքները աղքատներու իրավունքները եւ ընկերային զանազան այլ հարցեր գենսոլորդի հետ կապված այն մարդիկ որ սկայն չեն այս բոլոր հարցերում որ հիմա ասի չեն գրնար նաև սկայն լալ նաև ասկային հարցերու շուրջ չեն գրնար ցուցաբերել իրենց զորակցությունը նաև ասկային հարցերու շուրջ ադիկա տեսած ենք մեր քաղաքական կյանքի մեջ շատ լավ շնորհակալ եմ Բանանի ջան, մեր ժամանակ դրամադրելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Լավ լակ, լավ լասպորիշ ջան։